imanstem, imanstem creiacan orenski ki verchin popopuchana, creiacan orenski aviare su yoket me keo tadvati, voravos tevitsan hastan harabetsuna, vrnele et kaili ev aspes kochvats nahanji janapar. Եվ 2015 ԵԽԽՎ հանձնարարականի արդյունքում Հայաստանի Հանրապետության վիրաբերանքի զարգացումը քրեական ապաքրեականացվեց եւ շատ կարճ ժամանակում մեր դատավորները դատարանները իրենց պրակտիկայով կարելի ասել հասան բավական լուրջ արդյունքների Հայաստանի Հանրապետությունը թերևս այն հազվադեպ երկրներից է որ ասես ասած ընդառաջ գնալով այդ ոչին ավելի բարենպաստ պայմաններ ստեղծեց Nun zacatzen gertatzen dituzteneri hamar krearekan patasxanatutsyan chi entarkelu arum. Hima men gelum enk het kayli yev kartses te dagdakharo datakhazutsyan es orenzrakan aracharki himnavorumnerum drvats er nayev mijazgayin portsi ints ankerts asats es 21-ov darmetsi ports ints այն ամենայնիվ հայտնի չի, թե պետ դժվար կարողանա հյուսային Կորեայի կամ ունակ Աֆղանստանի իրավական կարգավորումներին վերաբերյալ որևէ դիտարկմանը, հնարավոր է նաև այդ երկրների փորձը օգտագործվում է այս իշխանության համար. Հիմա, պարոն Ազանյան շատ մանրամասն ներկայացրեց քրեական իրավունքի սպեցիֆիկան, որ քրեական նորմը իր գոյությամբ արդեն կարող է կոպցել, այսինքն կատարել նախական խորհրդերը կատարում եւ այս իշխանությունը այսպես ասած մի հաջողված փորձ ունի երբ ռազմական դրության ժամանակ ակնհայտ ապօրինի սահմանափակումները նախատեսել լրատվամիջոցների համար եւ լրատվամիջոցները ըստ էության ենթարկվեցին այդ սահմանափակումներին անգամ որոշ դեպքերում մենք հանդիպում էինք բամբլի հրապարակումներ որտեղ գրեթե բաց տեքստով ասվում էր որ մենք ունենք բավական արժեքավոր եւ հանրային հետաքրքրություն ունեցող հնչեղություն ունեցող տեղեկատվություն, որը չեն կարող հրապարակել, որովհետև առկա է սահմանափակներ, այսինքն մամուլը մի անգամ արդեն տուրք տվեց գործող նորմի իր գոյության առումով արդեն գործելու փաստին, թեպետ հետագայում դա մարդու իրավունքների պաշտպանությունի վրա, հիմա վրա սահմանադրական դատանը ճանաչեց հակա սահմանադրական։ Որոշակյության հետ կապված Նևտիկին Սարգսյանը խոսեց, բայց ես ուզում եմ առնդատել մի փաստին։ Ինձ համար առնվազն անհասկանալի է, թե օրինակ ես որևէ լրատվամիջոցի, որևէ հարցազրույցի ժամանակ իմ կողմից հնչեցված վիրավորական կոպիտ կամ կոշտ արտահայտությունը, որը այս իշխանության ներկայացուցիչները կարող են ընդունել որպես վիրավորանք, սուր վիրավորանք, ծանր վիրավորանք, որը արդյունքում կարող են հարցեր քրեական գործին, համար առնվազն ես կարծում եմ, որ այս հեղինակների համար դատախազության համար առնված նա հասկանալի է քրեական պատասխանատվության քրեական ուսկի նոր 137.1-ի ենթարկվել եմ ես թե օրինակ հարցազրույցավարը թե օրինակ Տիկին Սերյանյանը որպես օրինակ 160-ի գլխավոր խմբակի այս հարցը շատ որոշակյության հետ է կապված էլի եւ ցավոք սրտի դատախազությունը այս անորոշ պայմաններում տրված է լայն գործիքակազմ սեփական հայացողությամբ եւ առանց կոնկրետ իրավական հիմքերի որոշում կայացնելու այս արտահայտությունը ծանր վիրավորանք է թե ծանր վիրավորանք է պտիգնակրի իրավական ճանապարհով թե օրինակ վիրավորանք է եւ դրա պաշտպանությունը պետք է ապավինեն քաղաքացի իրավական գործիքակազմով մենք խոսում ենք հիմա մամուլի դեմ տեղի ունեցող ակնհայտ կոպիտ եւ կոշտ համապատակների մասին, բայց քրեական ազգի նոր փոփոխությունը իականում ազդելու է նաեւ մեր բոլորի վրա։ Ես որպես քաղաքական ընդդիմախոս կարծում եմ դա գաղտնի չի։ Առաջինից մեկը կառավարելն է, որ քրեական ազգի համապատասխան պատվածով օրինակ ենթարկվում պատասխանատվության, որովհետեւ ձևակերպումն է այնպեսին, որ այնպես չի, որ բացառապես վերաբերվել են մամուլի ազատությանը կամ սա օգտագործվել է բացառապես որպես մահակ մամուլի գլխին եւ կատարյալ դգիտություն կամ չգիտեմ միտումնավոր մոռացություն անվանեմ եմ փաստը, որ քրեական ազգի նոր փոփոխությամբ հանրային ծառայողին կամ պետական պաշտոնային վիրավորանքը օգտասած որպես ծառայության չանգամանք է դիտարկվում այն պարագայում, երբ եվրոպական դատարանն ունի հստակ ձևավորված նախադեպային իրավունք, որ պետական պաշտոնատար անձին շատ ավելի հանդուրժող պետք է լինեն զսպվածության վիրավորանքի, զսպվածության վիրավորանքի առումով, քան հասարակ քաղաքացիները։ Ինչ վերաբերում է լրագրողների տեղաշարժի եւ մնացած սահմանափակումներին, որոնք որ ազգային ժողովի նախագահի մեկ որոշմամբ այժմ տեղի ունենում, այդ էլ որոշ առումով
կապունի այսպես կոչված հանդուրժողականության հետ որոշակի առումը, որովհետև նորմալ պայմաններում նախորդ իշխանության ժամանակ հատվածում այնիշ տեղի ունեցավ, օրինակ, լրագրող Լիար, եթե չեմ սխալվում, Սարգսյանի նկատմամբ, Լիլանի Գևորգյանի նկատմամբ, մի շարք լրագրողների նկատմամբ քրեական գործերը վաղուց արդեն նախաքննությամբ ավարտված եւ նախաքննության ներկայացում ուղարկվել էին դատարաններ, բայց ինչքանով ես եմ տեղյակ, այդ քրեական գործերը դեռևս գտնվում են քննած վիճակում եւ եթե ինչ, այնուամենայնիվ աֆեկտի վիճակը միշտպես իշխանության ներկայացուցիչներին օգնության գալու։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովի նախագահի որոշումը անհապաղ կարելի է վիճակման առարկա դարձնել դատարանում եւ սպառելով բոլոր երկացաները այն կարելի հասնել սահմանադրական դատարան, ըստ որում ես չեմ կարծում, որ սահմանադրական դատարան հասնելու անհրաժեշտություն կլինի, որովհետեւ քիչ թե շատ օբյեկտիվ եւ որովհետեւ քաղաքական այսպես կոչված հրահանգների դուրս չտվող դատավորները մեծամասամբ հանգրվանել են վարչական դատարանում։ Եվ այս ակտի բողոքարկումը ես կարծում եմ, որ արձանագրելու է նույն լրագրողների իրավունքների պաշտպանության մի շարք դեպքեր եւ այլևս ստիպված չեն լինելու օրինակ լրագրողները զբոսնել բացառապես ընդդիմության հանդիպադիր պարգամավորների միջանցքներում, բայց օրինակ իշխանական պարգամավորների միջանցքներում նրանց զբոսանքը արգելվում է։ Ինչ վերաբերում է քրեական անձնություն, ես կարծում եմ, սա նույնպես ակնհայտ հակասահմանադրական առնվազն սահմանադրական 42-րդ հոդվածների տեսանկյունից եւ սահմանադրական դատարանում քննության առարկա դառնալով հարկավոր է պարագայում, երբ քաղաքացիական անձնություն 1000-րդ երկու հոդվածի փոփոխությունները տուգանքների չափերի բարձրացման մասով արդեն իսկ բողոքարկվել է սահմանադրական դատարան հանրապետության նախագահի կողմից, ես կարծում եմ, ուղղակի աֆիլացում ապահովելով այս երկու հոդվածներ կարելի է սահմանադրական դատարան դիմել քրեական ազգի փոփոխության մասով եւ հաստել դրա հակասահմանադրականությանը։ Դեպքեր հաճախ կան, երբ քրեական ազգի 332-րդ հոդվածը սուտ մատնություն հաճախ այդ նոր սահմանը զեկավարության իրավունք եւ սուտ մատնության թեպետ վճռաբեր դատարանի նախատիպում բազմացված դետալներ կան, երբեմն խախտում են, դու դիմում ես հանցագործության մասին հաղորդում ես տալիս, հետագայում դա փորձում են աճեցնել որպես սուտ մատնություն, հետո ասում գիտեք, սա սուտ մատնություն չի, դուք ձեր իրավունքները պետք է պաշտպանեք քաղաքացի իրավական ընդհանցակարգը եւ տեղի ունենում հակառակը։ Այս 137.1-րդ հոդվածը ակնհայտ այսպես կոչված ինստիտուտն է, չնայած այլ իմաստով մասնագիտական միջակայք դետալներ կան ստվերը մթողնելու 332-րդ հոդվածը եւ բոլոր հնարավոր գործողությունները, խոսքը, միտքը, որոնք որ ինչ որ կետ հաջող չեն լինի գործող իշխանությունների քիմքին, բնականաբար ընթանալու են դեպի քրեական, այսինքն ընթանալու են քրեական գործերի ճանապարհով։ Արդեն ասացի, երկու դեպքում դատական նացիաներին ապավինելը պիտի լինի օրհասական խնդիր, որ առաջ հարցը պիտի քննարկման առարկա դարձնել նաև դատարաններում, եւ այս հանդուրժողականությունը սահմանափակումների նկատմամբ, հատկապես օրինակ որ ազգային ժողովի նախագահի այդ որոշումը ծայրից ծայր հակասում է զանգվածային լրատվության մասին օրենքով լրագրողների համար նախատեսված բոլոր երաշխիքներին, ինձ թվում է շատ կարճ ժամանակահատվածում օրինակ վարչական դատարանի կողմից կարող վերացվել կամ կասեցվել, նո այն օրենքներին վերցնում որ կարելի է հետապնդող միջոցի առը կասեցնել դրա գործողությունը, ինչով հետագա որոշման կայացումը։ Ես կարեմ, թե հարցեր։ Հա, հարցեր կա։ Ձեզ։ Կամ որ այս համակարգողնոր, որ քաղաքացին դեպրատի միջոցի հետ քաղաքացիական եւ քրեական ճանապարհով տանի, այսինքն միանալ երկու հիմք։ Դե պատկերացրեք, դու մեր քաղաքացիական դատը 3 տարի է, դու զուգահեռ դատաշնորհում ես կարող քրեական դերել։ Կա որ այս համակարգողնոր։ Չէ, ես ոչ էի տա։ Դե։ Հերթական ռիսկն է։ Չէ, չէ։ Իրենք դա չէին նախատեսել, բայց ձեր ասելուց հետո մտածեցի։